Երեխաների պաշտպանության օրվա հետ կապված Հրազդանի երկրագիտական թանգարանում տեղի ունեցավ Հրազդան քաղաքի երիտասարդ նկարչուհի Եվա Բաղդասարյանի գեղանկարչական աշխատանքների ցուցահանդեսը։ Երիտասարդ նկարչուհու նկարները բազմաժանր էին և ամեն մի նկար իր խորհուրդն ուներ։ Զինվորի մայր նկարի միտքը Եվայի մոտ ծնվել էր քառորյա պատերազմից հետո։ Եթե նկատում եք, տխուր իր զինվորին սպասող մայր մոր աչքեր են, որ չգիտի իր որդին որ ճանապարհն է ու սպասում է իր որդուն։ Անկեղծ ես տենց վերջնական իրան տենց վրցին չեմ տվել, քանի որ շատ ծնողներ կան, որ սպասեցին իրենց երեխաներին, բայց չեկան։ Չուզեցա, որ իմ մայրիկն էլ իրա երեխային կարոտ մնա, դրա համար տենց տխուր նկար ստացվեց, բայց ոչ ասենք որդուն կորցրած էլի ծնողի նկար։ Ցուցահանդեսը բավականություն պարգևեց ներկաներին, ոմանք էլ կիսվեցին տպավորություններով։ Այսօրվա ցուցահանդեսը ներկայացնում է Եվա Բաղդասարյանը, մեր երիտասարդ գեղանկարչուհիներից, Հրազդանցի, և ինքը իր ցուցահանդեսը, հատկապես իր ծաղիկները, նվիրում է երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Հենց այդ օրվա կապակցությամբ կազմակերպել ենք այսօրվա ցուցահանդեսը։ Հեռանկարային նկարչուհի է, մեծ ապագա է սպասում իրեն։ Նկարչուհու մոտեցման ձևն ինչ շատ դուրեկավ, իհարկե նախապատվությունը տալ որևէ ստեղծագործության չի կարելի, ինձ դուր են գալիս այն նկարները, որ ակամայից մնացել են թերավարտված։ Թերավարտվածությունը ինքը իրանով ակամայից ոչ է բերում, հատուկ ոչ, թերավարտ ոչ։ Ուղղակի ես կցանկանայի Եվա Բաղդասարյանին, որ այդ թերավարտ նկարները, որ ակամայից են ստացվել, ինքը դա գիտակցի, մարսի և այդ տեսակ ոչ ստեղծի, իր մոտ այդ ոչը լավ է ստացվում։ Հետո այդ թերավարտ նկարների մեջ մի տեսակ հոգեշաղախ կա, շատ-շատերը միտումնավոր չեն կարում հասնել այդ որակին, իր մոտ ակամայից ստացել է, ցանկանում են, որ ինքը գիտակցաբար դա վերլուծության ենթարկի և իր հետագա ստեղծագործության մեջ դա հատուկ ձեռագիր սարքի, այ այդքանը կցանկանայի ասել։ Առաջին քայլերում խոստումնանից, այսպես ասած, դեպի ապագա գնացող նկարչուհի է, և ելնելով նրա շատ կտավներից, որ նայեցինք արդեն նկարներից, հասկացա մի բան, որ այն ճապոնական թեթև գունային լուծումներով ստացված արդեն ի հայտ եկած արդեն մեզ շատ հայտնի նկարչությունը մի քիչ հայկականացված, այսինքն Չարենցյան խոսքերով ասած են, որ ասում են մեր լեզուն կոպիտ է ու բարբարոս առնական է, կոպիտ, բայց միևնույն պահին, այսինքն այն ուրիշ ապրածների, ուրիշ ոճերի, այդ մեր ազգային այդ կոշտության, խրոխտության, հպարտության այդ միասին միաձուլված խառնվելով, ասենք Եվայի մոտ ծաղիկները ստացվել են մեկ այլ այսպես ասած մութի մեջ, ինքը ցավի տարապանքի մեջ, ինքը նորից ծաղիկա, գունային այդ գամայի մեջ, ասենք այդ լուծումներում, գունային լուծումներում մեկ էլ տեսնում ես ընդհանուր շաղախվեց գունային այդ ողջ գաման ու հանկարծ ստացվեց մի նյութական, ինչ-որ առարկայական մի պատկեր կամ ասենք ծաղիկներ, դիմանկարներն են շատ հետաքրքիր, նույնիսկ հետաքրքիր են նրա այսպես ասած անավարտ դիմանկարները, ինչքանով զարմանալի է, ասենք որ դիմանկարը թվում է թե լրի բարված չի, բայց դա ավելի կատարյալ ստեղծագործություն է, քան շատ նկարիչների մոտ, երբ որ նկարը ամբողջական ավարտուն վիճակի է։ Մինչ այդ Եվան ուսանող տարիներին արդեն ունեցել է ցուցահանդեսներ համատեղ ընկերների հետ, 3 ցուցահանդես են ունեցել, փորձեցինք մեր ձեր բոլորին և մեզ ներկայացնել մեր երիտասարդ գեղանկարչուհու հոգևոր աշխարհը, որը ինձ շատ-շատ հուզեց իր անկեղծությամբ, իր գունային հետաքրքիր համադրումներով, որ ասենք ես իրոք կես դար ապրելուց հետո չէի տեսել ոչ մի նկարչի մոտ այդ ձև հետաքրքիր գունային համադրումներ, նատյուրմորտների, ծաղիկների շքեղություն ու տենց անկեղծություն, երևի քո հոգու, ոչ թե երևի հենց քո հոգու ամբողջ ներկապանակը դու ներկայացնում ես հիմա։ Եվ շնորհակալ ենք քեզ, եւ շնորհավորում ենք։ Այսօրվա բացված ցուցահանդեսը անակնկալ չէր Վահրամ Մելիքսեցյանի համար։
ու մոտ Եվան սովորել է նկարչություն։ Իմ համար ակնկալ չէ, որովհետև նորմալ սպարապունքները անցկացնելու արդյունքում մենք միշտ ակնկալում ենք, որ 20-ից որևէ մեկը, գուցե ոչ բոլորը, բայց մի քանիսը գոնե պիտի ցուցադրվեն, ինքնադրսևորվեն դրանով։ Սպասում էի երբևէ, որ Եվայի առիթ կունենամ Եվայի աշխատանքները տեսնելու, շատ ավելի լավ, որ մեր թանգարանի հովանավորությամբ կազմակերպվեց գեղեցիկ միջոցառում նաև մեր քաղաքի կյանքում, որպես երևույթ ես գնահատում եմ հրաշալի, երիտասարդ նորավարտ մասնագետ ուսանողները հնարավորություն են ցուցադրվելու։ Սա պատանի նկարչուհու առաջին քայլերն են։ Եվայի միակ ցանկությունը այն է, որ ներկայիս երիտասարդները չմոռանան իրենց արմատները և հիշեն, որ մենք ուժեղ ենք և գրով, և զորքով, և հավատով, և մշակույթով։ Կառավարության նիստը սկսվեց վարչապետի հայտարարությամբ կրկին մենաշնորների դեմ պայքարի մասին, չնայած ըստ նրա որոշ ապրանքատեսակներ մենաշնորային չեն, բայց հանրության կողմից ընկալվում են այդպիսին։ Պատճառն այն է, որ այս ապրանքային շուկաներում առկա է կենտրոնացվածության բարձր աշիշան, ինչը բերում է այնպիսի ռիսկերի, ինչպիսիք են մրցակցության խաթարումը, փոքր և միջին ձեռարկատերի շուկայից դուրս մղումը և նորերի մուտքի սահմանափակումը, սպառողների շուկաների ոտնահարումը, կոռուպցիան, գների անիմն տատանումները և ի վերջո երկրում համախառն տնտեսական վնասի առաջացումը։ Հովիկ Աբրահամյանը մեկ ամիս ժամանակ տվեց կառավարության որոշ անդամներին մշակելու մեխանիզմներ, որպիսի նշված խնդիրները լուծում ստանան։ Ուշադրության կենտրոնում պետք է լինի բոլոր տնտեսվարողների համար հավասար պայմանների ապահովումը, իսկ յուրաքանչյուր չհիմնավորված շեղում պետք է դառնա ծառայողական քննության առարկա։ Անցնելով որակարգին, կառավարությունը չընդունեց արդարադատության նախարարության առաջարկությունը փոփոխություն կատարել բարձրաստիճան պաշտոնատար անձանց գույքի և եկամուտների հայտարարագրերի վերաբերյալ օրենքում։ Ըստ նախագծի, հայտարարագիրը չներկայացնելու կամ սխալ ներկայացնելու դեպքում զգուշացումից 30 օր անց պետք է սահմանվեր տուգանք նվազագույն աշխատավարձի 200-ապատիկի չափով։ Նախագիծը ներկայացված աշխատերի տեսքով համաձայնված չի էթիկայի հանձնաժողովի հետ, որը հիմնական պատասխանատուն է, դա կդրված չի գործիքակազմը։ Այս ձևով ընդունումը կրելու է ձևական բնույթ։ Չնայած Արփինե Հովանեսյանը վստահեցրեց, որ քննարկումներն այս պահին շարունակվում են և մինչև ազգային ժողով ներկայացնելը նախագիծը կլրամշակվի, բայց վարչապետը այնուամենայնիվ համաձայնեց նախագահի աշխատակազմի ղեկավարի հետ։ Եթե մենք ընդհանուր հայտարարի չգանք և ամեն ինչ պարզ չլինի գործիքակազմից սկսած բոլոր հարցերը, անիմաստ է ընդունել մի նախագիծ կամ օրենք, որը որ չեն կարողանալու կիրարկել։ Կառավարության մեկ այլ որոշմամբ Հայաստանի և Իրանի միջև առանց մուտքի արտոնագրի այցելությունների մասին համաձայնագիր կկնքվի։ Գործադիրը վստահ է, համաձայնագրի ստորագրումը կխթանի զբոսաշրջությանը, տնտեսական և առևտրային կապերի ամրապնդմանը։ Գերմանիան ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Երկու ժամից ավելի տևած քննարկումներից հետո Բունդեսթագը 1-1 ձեռնպաձայների հարաբերակցությամբ ընդունեց 1915 թվականին հայերի և մյուս քրիստոնյա փոքրամասնությունների ցեղասպանության հիշատակի և ոգեկոչման մասին բանաձևը։ Սա որևէ արտաքին ազդակ իր մեջ չի պարունակում Գերմանիայի քաղաքական համակարգի վրա։ Այս խնդիրը հենց Գերմանիայի քաղաքական համակարգի ներքին որոշման խնդիրն է։ Գերմանիայի պես կայացած և հզոր պետությունը կարող է լիարժեք քաղաքական կամք ցուցաբերել և այսպես իր վրայից հանել Օսմանյան Թուրքիայի կողմից իրականացված հայոց ցեղասպանության վերաբերյալ լռության այսպես ուխտը։ Հայաստանը անմիջապես ողջունել է Բունդեսթագի քայլը։ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը ընդգծում է, բանաձևը հանդիսանում է Գերմանիայի արժեքավոր ներդրումը ոչ միայն հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման և դատապարտման գործում, այլև ընդդեմ ցեղասպանությունների մարդկության դեմ հանցագործությունների կանխարգելման համամարտկային պայքարում։ Այս տեսակետը կիսում է նաև Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավորը։ Ցեղասպանությունը պետք է դիտարկել որպես հանցագործություն։ Ցեղասպանությունը, հայոց ցեղասպանությունը անձամբ ես սխալ եմ համարում, որպեսզի այն դառնա միջազգային հարաբերություններում քաղաքական գործունեության օբյեկտ։ Հետևաբար հանցագործություն դիտարկելով, բնականաբար երբեք ուշ չի այդ հանցագործություն դատապարտել։
Գործնական այցով Երևանում գտնվող Գերմանիայի այս քաղաքացին ծիծեռնակաբերդում է իմացել, որ իր երկիրը ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Ես ուրախ եմ լսել այս լուրը, արդեն ժամանակն էր, որ Գերմանիայի կառավարությունը ճանաչեր հայոց ցեղասպանությունը։ Նա չի բացառում, որ Թուրքիայի հետ Գերմանիայի հարաբերությունները դժվարանան այս բանաձևի ընդունման, բայց այլևս ժամանակ չկար սպասելու։ Պարոն Ֆելքեն այնուամենայնիվ հույս ունի, որ թուրք ժողովրդի հետ լավ կապերը կշարունակվեն, իսկ Թուրքիայի արձագանքը արդեն կա, Գերմանիայում դեսպան է յետեկանչվել։ Իդեպ Գերմանիայի հայ համայնքը հենց Բունդեսթագի մոտ է նշել այս կարևորագույն իրադարձությունը։ Այսօր ժամը 15:00-ի սահմաններում Տաշիր առևտրի կենտրոնի 3-րդ հարկում տեխնիկական սպասարկման հատվածում էլեկտրական մալուխների կարճ միացման հետևանքով առաջացել է հրդեհային իրավիճակ։ Ինչպես առաջին լրատվականյա զրույցում ասաց Տաշիր առևտրի կենտրոնի տնորեն Լևոն Հակոբյանը, տեղեկացրել են բոլոր պատկան մարմիններին, շենքը որևէ վնասվածք չունի, սուտ տեխնիկական մասում ծխային իրավիճակ է առաջացել։ Իրականացրել ենք տնտեսվարողների և շահառուների տարհանում, որպեսի համապատասխան խմբերը աշխատանքային կարողանան հանգիստ պայմաններում ուսումնասիրեն և պարզեն պատճառները։ Լևոն Հակոբյանը հավելեց, որ շենքը գտնվում է աշխատանքային բնականոն հունի մեջ և վաղ առավոտվանից տաղավարները կրկին բաց կլինեն։ Վնասված ոչ մի տաղավար, ոչ մի հարթակ չունենք, հետևաբար նաև մարդկային կամ այլ վնասներ շենքը չի կրել։ Կոնթաղամասի բնակիչների մի մասի համար 5-7-ին չտարբերվեց նախորդներից 10 տարի անտուն բնակիչները կառավարությունից պահանջում են ապահովել բնակարաններով, որոնցից ձրկվել են պետական կարիքների համար։ 2016-ին ձեր տներում կննեք, որ չլնեք գաք մեզ կծեցեք, այդ ձևի 10-15 հոգով գալիցում էին տները, այդ ձևի հանեցին։ Երևանի սիրտն է համարվում Կոնթաղամասը, բացի որ նրանք մեզ չեն բավարարին դեղից, խապելով մեզ, խապելով, փափուկ բար դնելով մեր գլխի տակ, ամեն անգամ ժամանակը մերցնելով մեզ չեն ընդունում։ Մենք պահանջում ենք մեր բնակարանները ղեկավարությունից, որը կառավարության որոշումով ա եղել այդ քանդումը։ Նարիտ գործարանի 100-ից ավելի աշխատակիցներն էլ կրկին կառավարության մոտ են, պահանջները չեն փոխվել, աշխատավարձերի ուշացումից գոյացած տուժ տուգանքների վճարում և Նարիտի վերագործարկում։ Մենք չունենք այլևս ոչինչ, սա վերջի մեր հիմնարկությունն է, ինչքանով է բարոյական, մարդիկ իրենց կյանքը նվիրել են այդ հիմնարկին, քարից սաց աճացրել են և թունավոր հիմնարկում տարբեր առողջական խնդիր ունեն ու այսպես են վերաբերվում աշխատավոր մարդուն։ Տիգրան Սարգսյանը ուր գնաց, որ գործանսը թալանեց, սեզը թողեց գնաց, կանչեք բերեք դատի։ Քանդեցին, թալանեցին Նաիրիտը, այն Նաիրիտը, որ հանրապետությունն էր պահում, այն Նաիրիտը, որին պահում էր բանակին։ Continent Text ընկերության աշխատակիցները ոչ թե տուժ տուգանք, այլ աշխատավարձ են պահանջում։ 2013 թվականի հոկտեմբերին արտադրամասը լուծարվել է, 140 աշխատակից 3 տարի է սպասում է գումարի։ Շենքը վաճառել են, հիմա էլ քանդել են, ինչ որ շինարարություն են անում, ինչ անում են, անեն, գլխներին կպնի, մենակ մեր աշխատավարձները տան։ Կստանանք միայն այդ բառը, բայց թե ով, ումնից պետք է ստանանք, տեղը ցույց չեն տալիս։ Քաղաքացիներին այդպես էլ կառավարությունից արձագանքող չեղավ, հաջորդ շաբաթ նրանք կրկին հավաքվելու են նույն տեղում։ Քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները լուրջ չեն ընդունում Հովիկ Աբրահամյանի հայտարարած պայքարը կոռուպցիայի և մենաշնորների դեմ։ 6 հասարակական կազմակերպություններ կոռուպցիայի դեմ իրական պայքար տանելու համար կառավարությանը գործնական առաջարկներ են անում։ Միասնական հայտարարությամբ ընդգծելով, որ նախագահի և գործադիրի հնչեցրած հայտարարությունները մինչև օրս չեն վերածվել արդյունավետ գործողությունների և խորը անվստահություն կա այդ պայքարի անկեղծ լինելու նկատմամբ։ Նախաձեռնությանը միացած ժուրնալիստների ասպարեզ ակումբի ղեկավար Լևոն Բարսեղյանի համոզմամբ իշխանություններն ընդամենը նոր դրամաշնորներ ստանալու խնդիր են դրել։ Կառավարությունը ակնկալիք ունի փողեր ուզելու և ստանալու արևմուտքից և կարծում եմ, որ նպատակ ունի ցույց տալ, թե տեսեք գործենք անում։ Այս ներողությունը այնտեղ ինչքան է իրենց շահերը ունենան, հարիքներ չեն հասած և շատ լավ տեսնում եմ, որ մարդիկ, ովքեր կոռուպցիայի հիմնադիր հայրերն են Հայաստանի Հանրապետությունում հայտարարում են կոռուպցիայի դեմ պայքար,
հազար ներողություն առանց զավելու եւ առանց զվարճալու ուրախության ողջերական ուրախության հնարավորություն ես թեմայով խոսել։ Արթուր Սաքունցը շարունակում է. Հովիկ Աբրահամյանն ընդամենը ուսումնասիրում է մենաշնոր կա թե ոչ։ Միջազգային տարբեր զեկույցներում նշվել է, որ Հայաստանի տնտեսությունը օլիգարխիկ է իր բնույթով, եւ առավել քան հայտնի են այն մենաշնորները, որոնք գոյություն ունեն, եւ առավել քան հայտնի են այն պատճառները, որոնք գոյություն ունեն, այնպես որ դա ավելի շատ աշկակախություն եմ գնահատում ներկայքայլերը, եւ բնականաբար քաղաքական կամքի մասին խոսել ավելորդ է, մտածված, պլանավորված խաղ է, բեմադրություն, որտեղ դերերը բախշված են, առաջին հիմնական կոռուպցիայի գլխավոր հովանավորողը եւ պատասխանատուն Համզինը Սերսարքսյանի լռում է, ընդամենը խոսելու դերը վերապահված է Հովիկ Աբրահամյանին, եւ դա մենք գիտենք, որ ինքը չի որոշում կայացնում, թե ում նկատմամբ կարող են ինչ-որ գործողություններ կատարվել կամ չկատարվել։ Լևոն Բարսեղյանն անցած շաբաթ մասնակցել է լրատվամիջոցների խմբագիրների հետ վարչապետի հանդիպմանը։ Անձամբ Հովիկ Աբրահամյանին է ասել, ինչ է մտածում նրա հայտարարած հակակոռուպցիոն պայքարի մասին։ Իշխանությունը զարգելով անձագործություններով ցուցարար կնդատահարելով աշխատող կակ իշխանության, եթե հետո ասեք, որ մենք պայքարում ենք մենաշնորհներ հետ, այդ հեքիաթները մանդատարի դեզին են անհնար։ Խոսքերին, որ լսում ես, հա, պայքարում, բանան, այնուհետև ամեն ինչ գիտեք, բայց ինչ կարծ, շատ լավ գիտեք, որ պոպեկը լոգերից կարելի է քաշել, անել փոխել սեփական կերպանը սեփական բիզնեսում։ Ան հիմա կամ կասկածելի հարստացման դեմ ինչպես եք պայքարել, հատուկ քննչական ծառայությունն է պայքարել։ Տարածած հայտարարությունում հասարակական կազմակերպությունները պնդում են, որ հակակոռուպցիոն նախաձեռնության հաջողության գրավականը լեգիտիմ իշխանությունն է, ձևավորված ազատ եւ արդար ընտրությունների միջոցով։ Ուստի քաղաքասարակության ներկայացուցիչները կոռուպցիայի դեմ պայքարում որպես քաղաքական կամքի ցուցանիշ համարում են ընտրական օրենսգրքի անհապաղ փոփոխությունը, համաձայնելով հրապարակել ընտրողների ստորագրած ցուցակներն ու վերականգնելով եւ ընդարձակելով դիտորդների ու լրատվամիջոցների իրավունքները։ Արթուր Սաքունցի խոսքով արդեն ընդունված ընտրական օրենսգիրքը կոռուպցիայի դեմ պայքարում քաղաքական կամքի բացակայության վերջին օրինակն է։ Խնդիր է դրվել ընտրական գործընթացների նկատմամբ քաղաքացիական վերահսկողության սահմանափակումը ապահովելու, քաղաքական կայուն մեծամասնության անխափան ձևավորումը ապահովելու ուղղությամբ, եւ այսինքն մենք նշում ենք, որ եթե դուք խոսում եք քաղաքական կամքի մասին կոռուպցիայի դեմ պայքարելու առումով, ապա դա ցույց է տալիս, որ դուք իրապես քաղաքական կամք չունեք։ Կոռուպցիան Հայաստանում համակարգային է եւ դրա դեմ պայքարը չի կարող արդյունավետ լինել համատարած անպատժելիության մթնոլորտում, ընդգծում են քաղաքասարակության ներկայացուցիչները, իշխանություններին հորդորելով քրեականացնել ապօրինի հարստացումը, օրենքով պարտադրել պաշտոնյաներին հայտարարագրել նաեւ արտասահմանում ունեցած միջոցները, հրապարակել, թե ումից են նվիրատվություններ ստանում, արգելել նրանց ու մերձավորների մասնակցությունը հանրային գնումներում եւ այլն։ Տիկին, դուք խանգարում եք հիմա։ Չեմ խանգարում, կամերան վերցրել եք այդ։ Տիկին, դուք խանգարում եք, ես ոստիկա։ Ես հիմա ոստիկանություն կկաչեմ։ Արաբգիր եւ Քանաքեռ Զայթուն ընդհանուր իրավասության դատարանում այսօր շարունակվեց ամենադրական հանրաքվեի օրը, ազատության լրագրողի եւ օպերատորի աշխատանքը խոչընդոտելու մեջ մեղադրվող Սիրանուշ Հովանիսյանի դատավարությունը։ Ըստ մեղադրանքի, Հովանիսյանը բռնություն գործադրելով դիտավորյալ խոչընդոտել է ազատության լրագրողի եւ օպերատորի լիազորությունների իրականացմանը, հրել եւ քաշքշել լրագրողին, նաեւ վրան թքել։ Լրագրողանուշ Մկրտչյանն ու օպերատոր Գարիկ Ազիբեկյանը դատարանում պատմեցին, թե դեկտեմբերի 6-ին ինչ է տեղի ունեցել։ Մենք ահազանգ ենք ստացել, որ այնտեղ ինչ-որ մարդկային ուտակումներ են, մարդիկ ցուցակներով շրջում են, և երբ որ ես սկսեցի նկարահանումը, եթե չեմ սխալվում, դա ժամը 1-ի սահմանում էր, մենք երևի թե մի կես ժամ 40 րոպե անց հայտնվեց դիտինը, և սկսում ենք, փորձում ենք ընդհանրապես չարձականների միջամտություններին աջատել տեսախցիկը, մի նկարեք, մի իրականացեք նկարանում այս վայրում, կոպիտ, ահա, պահվածքով մեզ պահանջեց, որպեսզի մենք հեռանանք այս դեպքի վայրից։
Ամբաստանյալը պարբերաբար միջամտում էր հարց ու պատասխանին, մեկ նշում, որ լրագրողին չի քաշքշել, մեկ ասում, թե լավ է արել։ Դուք ոստայ եք, որ ես ձեզ քաշքշելեմ։ Այո։ Ես չեմ քաշքշել։ Ես ոստայ եք։ Այդ ճիշտ եմ արել։ Իրանց համբերի միկրոֆոնով Այսօր գործով 7 վկաներից 5-ը հարցաքնվեցին։ Նրանք հիմնականում նշում էին, որ ԱՅՈ-ի շտաբ էին եկել բուտերբրոդներ պատրաստելու համար։ Վկաներն ասում էին, որ շատ քիչ բան են հիշում այդ օրվա կատարվածից։ Մեղադրող Գևորքյանը նրանց հերթով հիշեցնում էր, թե նախաքննության ժամանակ ինչ են ասել։ Ինչ էր խոսում։ Նստած հարցում էր, ո՞նց է մեկ Հայաստանում է կարող ավել մեկը իր կամի ծայրաներս ո՞ն են գիտեն որ Հայաստանում ամենայն մեծ մասը զբաղվում է ավելի ուրիշ գործերով հիմա խնդրում եմ ասել վիճաբանություն է թե դա հանգիստ զրույց էր վիճաբանություն է այսինքն նման որ վիճաբանություն ինչի հետ է կապված ինչ հասկացար ինչ ընկալեցիք դա եթե խոսքերով չեք լսում ամենայն դեպս դա ի՞նչ հերարության վրա է ձեզնից կատարվում այդ հոսակություն իրանցում։ Հայ, ինգես մետրը վրա դիճաբանություն, ինգես մետրը աստեղից միջև միքիչ տեր մոտա այդ իստեղից այդ միքիչ են բոտ։ Ինչի շուրջ էր դիճաբանությունը, թե ման իշտ էր։ Իտ նախակենության տասկում հայտնել եք եմ ասում, դրա համար եմ ասում են շուր, ես նոզես օդրից հարցեր եմ տանվել է։ Վկաներից միայն Թամարա Ասատրյանը նշեց, որ տեսել է, թե Ամբաստանյալն ինչպես է լրագրողի աշխատանքին խոչընդոտում ու թքում նրա վրա, ասաց, որ կնոջը չի ճանաչել, բայց քանի որ ամբողջն իրենց տարածքում է կատարվել, անձամբ Անուշ Մկրտչյանից ներողություն է խնդրել։ Հաջորդ դատական նիստը կկայանա հունիսի 20-ին, որի ժամանակ կշարունակվի վկաների ու Ամբաստանյալի հարցաքննությունը։ Ո՞մը կուզենայիք տեսնել քաղաքապետի պաշտոնում Գյումրիում։ Իմ կարծիքով Մարդուն Գրիգորյանին։ Արժանի է։ Մի քանի անգամ էլ ապացուցել է իր վերաբերմունքը թե ժողովրդի նկատմամբ, հասարակ ժողովրդի նկատմամբ, թե վերինաջաններում։ Ես այդպես եմ կարծում։ Իսկ գործող քաղաքապետի գործունեությունից այսքան տարիների ընթացքում գոհ եք։ Գործող քաղաքապետը քո եմ պատկերացրեք, իր համար աշխատում է, բայց ժողովրդի հետ կապ չունի։ Ինքը իր կաբինետում իր աշխատանքային գործունեությունն անում է։ Ում կուզենայիք տեսնել Գյումրու քաղաքապետի պաշտոնում։ Նույնին։ Ավելի հարմար Տեխնազուն Պալասանյանն է։ Որտեւ գործը սկսել եմ արդեն 10-ի մեջ է գցե, ԱԱԿ-ին ծրագրերը իրականացել, այդքան էլ դեմն է, որ իրականացնի է, ամենաճիշտ Տեխնազունն է։ Մի ով կարող է գալ, ասենք այդ արդեն զբաղեցած գործի մեջ դրած մարդու գործը վերցնել ու իր կադարածը։ Ինձ դեռ ամենաճիշտը Պալասանյանն է։ Երևի նախկին քաղաքապետին։ Գործող ինչ է նախկին։ Նախկին։ Հիմա լավագույնները ինչ են ընտրում սովորաբար։ Ընտրում են նրան, որը ամենից այսպես ասած ժուլիկն է, ամենից ասած մեր խոսքով ասած պաշարող է, այսպես ասած փող է սարկում։ Այսօր ամեն ինչ մարդկային հարաբերությունները ամենացածր մակարդակի վրա են։ Մարդուն չեն տեսնում, գրագետին չեն տեսնում, կրթվածին չեն տեսնում, չեն ընդունում։ Այսպիսին է մեր դառը իրականությունը։ Բայց դուք ունեք կոնկրետ նախընտրած տեխնազուն։ Կոնկրետ ես չեմ կարողանում եւ ոչ մեկին արժանի գտնել։ Եղած տեխնազունների մեջ։ Գալա հեռուստաընկերության մի քանի աշխատակիցներ ստեղծել են գալա կուսակցություն։ Ինչպես է կարասալակ դրան վերաբերում եւ նրանք ինչ հնարավորություններ ունեն։ Ոչի մասին կպատասխանեմ, երկրորդը ոչ։ Բնականաբար ողջունում եմ,
ինչու, որովհետև ամեն մի կազմակերպություն, բնականաբար կուսակցություն, հասարակական կազմակերպություն, օրինակ այս շրջանակներում իրավունք ունի ինքը դառնալու կուսակցական կառույց եւ իր գործառույթները շարունակելու։ Թե ասենք, թե ինչպիսի կարողություններ կունենան, ինչ կարող են անել, այդ հարցը իրենք պիտի պատասխանեն։ Բայց որ գալան միշտ եղել է մեր հասարակության մեջ, քաղաքականության, տարբեր ոլորտների մշակույթի խնդիրների մեկնաբանության անաչառ կառույց, այստեղ արդեն իմ կարծիքով երկրորդ կարծիք լինել չի կարող։ Գալա ռեստորանը թերևս միակն է, որը երբեմն միակը չափտել անցկացնում է, բայց բոլոր դեպքերում ինչ-որ ձևով ավելի օբյեկտիվ ինֆորմացիա է տալիս։ Գալա թիմին, հա, գալա հեռուստաընկերության թիմին քաղաքական կյանքում պատկերացնում։ Ինչու՞ չէ։ Ես ու այնքան մանր մունը մեզ փոքր խմբակցություններ կան, որ այդ մեկը ոչ կավելացնի, ոչ կպակասեցնի քաղաքական դաշտի մեջ որևէ բան։ Տարել էին հոգեբուժարան եւ նա ասում է, որ իրեն այնտեղ ծեծի են ենթարկել, ներարկում են կատարել եւ այլն։ Առողջապահության նախարարը տեղյակ է տեղի ունեցածից եւ ինչ որ քայլեր կձեռնարկվեն։ Բայց ծեծի մասին որևիցե խոսք չկա, տեղափոխվել է իր հարազատների ներկայությամբ շտապօգնության մեքենայով։ Առհասարակ նման երևույթի մասին մենք որևիցե տեղեկություն չունենք։ Իսկ ինչ վերաբերում է առաջին, կարծում եմ մասնագիտական դաշտում է գտնվում հարցը, պետք է գնահատական ստանան բժշկական։ Ո՞նց էի չեն ենթարկել, պարոն Ռադյան, դուք հայտարարում եք այդ մասին։ Որևից է մեկին հոգեբուժաներում ծեծի չեն ենթարկում։ Այլ խնդիր է, եթե վարքագիծը տարբերվում է այն ձևաչափից, որը որ սովորաբար կիրառվում է եւ դիսցիպլինար խնդիրներ կան, զուտ առողջական խնդիրների հետ, որ մարդ իրան չվնասի, հնարավոր է սահմանափակեն նրա շարժումները, բայց ծեծի մասին խոսք լինել չի կարող։ Դատապարտյալ նդեմ վաղաժամկետ ազատ արձակման անկախ հանձնաժողովի Արմավիրի մարզի ընդհանուր իրավասության դատանը քննում էր Արմավիր քրեակատարողական հիմնարկի դատապարտյալ Լևոն Մխիթարյանն եւ նրա պաշտպանի Բողոքը։ Հանձնաժողովը մերժել է դատապարտյալին պատժից վաղաժամկետ ազատ արձակվելու համար։ Դատական նիստը կարճ տևեց, քանի որ դատախազը ժամանակ խնդրեց անձնական գործին ծանոթանալու համար։ Արտաշտադակնության խախտում եմ տեսնում գործերի նկատմամբ ողջամիտ ժամկետում քննություն, քանի որ դատապարտյալը անհամբեր սպասում է, երբ պետք է ժամանակը կա, որ որոշվի ինքը ազատ է արձակում, թե ոչ, եւ դատախազների պատճառով անդադար դատականիստերը հետացում են։ Լևոն Մխիթարյանը մեղավոր է ճանաչվել գողություն կատարելու համար եւ դատապարտվել 2.5 տարվա ազատազրկման։ Իր պատիժն արդեն 1.5 տարի է կրում է։ Բոլոր հիմքերը կա պայմանական վաղաժամկետ ազատելու։ Անձնօրինի դրական բնութագիր, տուրժ տուգանքի չի ընդարկվել, չունի քաղաքացիական հայց, պետք է կիրառվի պայմանական վաղաժամկետ ազատում, որը անկախ հանձնաժողովի կողմից մեջ Դատականիստը կշարունակվի հունիսի 15-ին։ I think that the Innofin program will mark Ես կարծում եմ, այս ծրագիրն իսկապես Հայաստանի հետ մեր համագործակցության նոր դարաշրջան է բացում։ Մինչ այժմ մենք կենտրոնացած էինք հիմնականում ենթակառուցվածքային ծրագրերի վրա, օրինակ տրանսպորտ եւ էներգետիկա, ապագայում սա մեծ հնարավորություն կտա կենտրոնանալ նաեւ մասնավոր սեկտորի վրա։ Խոսքը ՓՄԶ-ների ինչպես նաև մեծ բիզնեսի մասին է։ Ծրագիրը հատկապես կենտրոնանալու է նորարարական ձեռնարկությունների վրա։ Այստեղ է, որ մենք տեսնում ենք Հայաստանն ուժեղ հիմք ունի, եւ մենք շատ ուրախ կլինենք համագործակցել այս ոլորտում։ Գիտահետազոտական եւ նորարարական ոլորտում Հայաստանի եւ Եվրոպական միության միջև եղած համագործակցության համար առանցքային նշանակություն ունի Horizon 2020 ծրագրի շրջանակներում Հայաստանի մասնակցությունը։ Եվ դրա համապատասխան համաձայն է ծրագրումը, հուսով եմ, որ մեծ հնարավորություն է քնձերի մեր տնտեսվարողների։ Նշել համաձայնագրի ստորագրումը Եվրոպական հանձնաժողովի և Հայաստանի միջև պետք է դիտարկել ԵՆ Հայաստան վերջերս մեկնարկած բանակցությունների համատեքստում, որի նպատակը Եվրոմիություն Հայաստան նոր շրջանակային համաձայնագրի կնքումն է։ Այս առումով ծրագիրը կարող է դառնալ նոր համագործակցության ուրվագծվող բաղադրիչ։ Հարկ է նշել, որ Հորիզոն 2020-ը հետազոտությունների և նորարարության երբևէ ամենամեծ ծրագիրն է Եվրոմիության։ Շուրջ 80 միլիարդ եվրո բյուջեով Հայաստանի համար հատկապես կարևոր է, որ այս նախաձեռնության շրջանակներում նախատեսվում է ֆինանսավորում տրամադրել տնտեսության մեջ նորարարության զարգացման։ Օրդորում եմ մեր մասնավոր հատվածին ակտիվորեն ծանոթանալ և օգտվել առաջարկող գործիքակազմից։
քանի որ ծրագիրը այնպիսին է, որ դա իմ ավազան է, որից մեզ հնարավորություն են տվել օգտվել։ Հայաստանի Հանրապետության կառավարության համույց հայտնում է մեր պատրաստակամությունը մշտապես աջակցել և խրախուսել այս ուղղությամբ իրականացվելի համատեղ ծրագրերին։ Մենք պատրաստ ենք յուրաքանչյուր ծրագրի առարկայորեն քննարկելու, որպեսզի ընթացքը հնարավորինս մեր եվրոպացի գործընկերների հետ գիտատեխնիկական ներուժի զարգացման ուղղված ծրագրեր իրականացնելու ուղղությամբ։ Այո, մեր տնտեսության մեջ այսօր հիմնարար խնդիրներից մեկը նորարարությունները, տեխնոլոգիական նորույթները ներմուծելու անհրաժեշտությունն է, որպեսզի մենք կարողանանք վերակառուցել մեր տնտեսությունը դարձնել ժամանակակից, մրցունակ, և այն հնարավորությունը, որ մեզ որպես ժողովուրդ տրված է, ի սկզբանե մտավոր, բարձր, ինտելեկտուալ կարողությունը, մենք պետք է կարողանանք համադրել, կարողանանք օգտվել այս հնարավորությունից, այս առիթից և իրացնել այն։ Երկրորդ կարևոր խնդիրը՝ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում արդեն իսկ Հայաստանի կողմից արձանագրված դրական զարգացումներն առաջընթաց պատահական չէ, որ սա մեր տնտեսության այն ճյուղն է, որտեղ ունենք 20%-ի կարգի տնտեսական առաջընթաց աճեր, սակայն որպեսզի այն դառնա համընդգրկուն, այն դառնա մեր տնտեսության բոլոր ուղղություններով առաջմղող հիմնական գործոն, անհրաժեշտ է, որպեսզի նորարարության մյուս ուղղությունները նույնպես սկսեն գալ առաջ գալ և փորձել ներգրավել այս գործընթացին։ Ես վստահ եմ, որ համագործակցությունը բանկային և ոչ բանկային հաստատությունների միջև, իդեմս այս գործիքի, որ առաջարկում է, հնարավորություն կտա մեզ ավելի նախընտրելի պայմաններով ներգրավել ֆինանսական ռեսուրսներ և ուղղել դրանք տնտեսության երկարաժամկետ զարգացում ապահովող ուղղությունները։ Մի կարևոր թեմայի մասն էլ ասեմ, երկարաժամկետ առումով յուրաքանչյուր տնտեսության առաջընթացի հիմքը 3 հիմնարար ուղղությամբ գործողություններն են՝ տեխնոլոգիաներ, մասնագիտական կարողություններ և ներդրումներ։ Այս 3 ուղղություններով համաչափ գործողությունը և քաղաքականությունը երկարաժամկետ առումով կբերի մեր տնտեսության առաջընթացը։ Հնձեռված է այս հնարավորությունը, որպեսզի առաջին ուղղությամբ մենք իրականացնենք ավելի խորը, լայն և համապարտակ քաղաքականություն։ The person like me, still fresh in Armenia, Հայաստանը և նորարարությունը կարծես բնական զույգեր են։ Մեկ անգամ թումայցելությունը կարող է համոզել, որ հայ երիտասարդները գիտությունը շատ են սիրում։ Ինձ համար ապշեցուցիչ էր, որ Նոբելյան մրցանակակիրների դասախոսությունների ժամանակ դահլիճը լիքն էր և բոլորն ուրախ հետևում էին։ Հայաստանում անգամ անծանոթի համար արդարացված է ներդրումներ անել նորարարության մեջ։ Մենք քաջալերում ենք Հայաստանի և կոնկրետ օժանդակություն ենք ցուցաբերում Հորիզոնտ 2020-ին օգնում։ Գաղտնիք չէ, որ գիտության մեծագույն խնդիրը ֆինանսական օգնություն ստանալն է։ Ուրախ եմ, որ Եվրոպական ներդրումային բանկը հետևում է Հայաստանին, նորարարությունների ներդրումային ծրագրերով գալիս։ Նրանք փորձում են օժանդակել, մենք ևս փորձում ենք մեր մասնակցություն ունենալ։ Մենք 2 նոր ծրագրով ենք եկել, դրանցից մեկը մասնավոր կապիտալի հիմնադրամի ուղղություններին է վերաբերում։ Մյուսով մենք դրամաշնորներ կհատկացնենք ձեռներեցներին, հատկապես ՓՄԶ-ներին, միկրոձեռնարկատերերին, հույս ունենալով, որ միջոցներ ձեռք կբերեն։ Ուրախ եմ, որ Հայաստանի և 21-րդ դարի միջև կամուրջ կառուցելու հարցում Եվրամիությունը միջնորդ կարող է հանդիսանալ։ Մասնակիորեն ոգևորված հանրապետականների նախագահական թեկնածու Դոնալդ Թրամփի պահվածքից ԱՄՆ-ի դեմոկրատները գործուն կերպով իրենց շարքերն են ներգրավում նոր քվեարկողների։ Հարցումները ցույց են տալիս, որ Ստեֆանի Սանդովալի պես լատինաամերիկյան ցակումով մեծաթիվ ընտրողների մոտ Դոնալդ Թրամփի հանդեպ հակակրանք կա, հատկապես նրա այն խոստումից հետո, որ ԱՄՆ-ի հարավային սահմանին պատ է կառուցելու։ Ստեֆանիի խոսքերով ինքը նախկինում չափավոր և պահպանողական հայացք ուներ, սակայն տեսնելով, թե ինչպես են այս հարցերից շատերը, այդ թվում նաև Թրամփի պատ կառուցելու խոստումը ազդում մարդկանց վրա, ստիպեցին իրեն ներգրավել։ Որոշ դեմոկրատների հրապուրում է Սանդերսի այն խոստումը, որ նա օգնելու է կարիքավորներին։ Այրիս Ալմարեզի պես շատերը գումար են տրամադրում նրա ընտրաշավին։ Այրիսի խոսքերով, երբ ինքը հնարավորություն էր ունենում նվիրաբերել նույնիսկ $15, դա անպայման անում էր։ Այսպես աստիճանաբար ներգրավվել է ընտրաշավի մեջ։ Մեծ թիվ են կազմում նաև Հիլարի Քլինթոնի աջակիցները, որոնցից շատերը անհամբեր սպասում են քաղաքացիություն ստանալու գործընթացի ավարտին, նրա օգտին քվեարկելու համար։
ԱՄՆ-ի բնակչության 17%-ը կազմում են լատինաամերիկյան ծագումով ընտրողները։ Նախորդ ընտրությունների ժամանակ ամեն երրորդ քվեարկողներից մեկը քվեարկել է դեմոկրատների թեկնածուի օգտին, և կարծես թե պատկերն այժմ էլ նույնն է։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։